Շնորհակալություն։ Քիչ առաջ վախի սահմանումն էի կարդում։ Ամբողջը չեմ ցիտի, բայց որոշ հատված կմեջ բերեմ։ Ասում է, եթե երեխաների մոտ վախի վտանգը կամ սպառնալիք ուղեկցում է ֆիզիկական անհարմարավետությամբ, ապա ավելի հասուն տարիքում մարդուն անհանգստացնում է այն, ինչը կարող է ճնշել ինքնասիրությունը, ինքնագնահատականը։ Մարդը վախում է անհաջողությունից և հոգեբանական կորուստներից։ Հիմա ուզում եմ մեր ընդդիմությանը հարցնել, հարգելի ընդդիմություն, դուք ինչից էիք վախում։ Վախում էիք ձեր ինքնասիրության ճնշումից, անհաջողությունից, թե երեխաների նման ֆիզիկական անհարմարավետություն էիք զգում, երբ ձեր գործընկերոջ Վիգեն Խաչատրյանի օրինակ հոգեհանգստին չէիք մասնակցում, կամ Սկո Մատյանում գրառում չէիք կատարում, կամ այսօր պարոն Ալեքսանյանը հարցում է, ինչի 15 րոպե ուշ եկաք, հասարակությունը չի տեսնում մեզ հետևող, դալիճում ինչ է կատարվում, բայց ընդդիմությունը, այո, 15 րոպե ուշ եկավ նիստի, որովհետև արդեն վախենալով Facebook-յան տարբեր գրառումներից արդեն իսկ կատարված, գիտեին, որ 15 րոպե սկզբում սկսելու ենք 1 րոպե լռությամբ հարգելով պարոն Խաչատրյանի հիշատակը, դրա համար վախեցան, այո, եւ ուշ եկան նիստի։ Հիմա ուզում եմ հասկանամ, էլի, մենք ձեզանից շատերը պարոն Խաչատրյանի հետ նաև անցած ճանապարհ ունեն ու ինձ համար գոնե ամոթալի է նման պահվածքը, իսկ հիմա ընդդիմությունը ամբողջ կազմով նիստերի դահլիճում է, որովհետև քիչ հետո, ինչպես ազգային ժողովի նախագահն ասաց, քվեարկություն ենք ունենալու ու էլի ընդդիմությունը վախենում է, որ բացակայություն կստանա քվեարկությունից։ Շնորհակալություն։